Հա, որ խնդրեմ, մենք առանձին մեր կոլեկտիվի հետ, եթե հնարավոր է, հանդիպենք, էլի։ Մենք էլ ուզում հասկանալ ինչ է։ Բայց ինչ ա եղել, որ Ինչ-ն ա ինչ եղել։ Ես եկել եմ ձեր հետ հանդիպեմ, ձեր անունը ինչպես է, ներողություն։ Հարգելի տիկին Անահիտ, հարգելի գործընկեր, եթե կարիք լիներ մամուլի ասուլիս անել կամ ինչ-որ բան հայտնել, մենք դա կանենք։ Եվ եկել ենք ձեզ հետ առանձին, ես եկել եմ, որ հանդիպեմ, ձեր հարցերին պատասխանեմ, այո, я молодец, спасибо большое за ваши слова прекрасные։ Հիմա ստեղ կան այլ ներկայացուցիչներ Եվրոմեդիա լրատվականից, որը ճիշտ ասած առաջին կամ երկրորդ անգամ եմ լսում, կարծում եմ, որ տրամաբանական է, որ մենք հանգիստ իրար շփվենք, եթե կարիք կլինի, հենց դուք տիկին Անահիտ, եթե Եվրոմեդիայի ձեր կարծիքը կասեք, ինչ որ մտածում եք, ազատ եք, բայց հիմա թող գնան։ Ես ամեն օր փողոցում ինձ մոտենում են, որտեղ մեր թատրոնի մասին խոսակցությունը անընդհատ գնում է և բոլորն են։ Շնորհակալություն, տեղյակ եմ, կրկին եմ ասում, ամեն օր մոտենում է, բայց ես Երևանի փոխքաղաքապետ Լևոն Հովհաննիսյանն եմ, շատ նորմալ է, որ չեք ճանաչում, եկել եմ ձեզ մոտ, այս որոշում կայացնողներից մեկն եմ, ինչպես։ Ինչի շուրջ չեկա, իսկ ինչի դուք իմ մոտ հանդիպման չեկաք, երբ որ ես կոլեկտիվը, ներողություն, ներողություն, մի ներողություն, եկեք այսպես պայմանավորենք։ Լրատվական միջոցը կամ գնում է, և մենք առանձին հանդիպում ենք, կամ ուրեմն եկեք, մենք այլ ֆորմատով, ես ձեզ հրավիրեմ Երևանի քաղաք, կլաունադա չի, շոու չի։ Ես եկել եմ ձեր հետ հանդիպման, և հարց պատասխան։ Այս լրատվական միջոցը դեռ ինչ գործում է։ Մի րոպե, մենք մի ամիս շարունակ ես խնդրում Ես հիմա ձեր հարցերին չեմ պատասխանում։ Մի ամիս շարունակ մենք խնդրում ենք մեզ կամ ընդունեք, կամ դուք գաք։ Հարգելի, ես Դուք ոչ եք, ես ոչ եք։ Ներողություն, ես հրավիրել եմ ինձ մոտ, դուք չեք եկել, դուք լավ տեղյակ չեք։ Ոչ, չեք ընդունում։ Դե ես էլ ասում եմ, որ ես էլ ասում եմ, որ հրավիրել եմ, ով որ որ տեղյակ է, լավ, հիմա Ով որ որ տեղյակ է։ Տեղյակ են եղել, կոլեկտիվի հետ խոսվել է, որ հրավիրում եմ։ Այո։ Ով որ տեղյակ ա եղել, կոլեկտիվի տեղյակ չեն պահել։ Ժողովուրդ ջան, մի հատ խնդրում եմ ուշադիր բոլորը լսեն ստեղ, Եվրոմեդիայի ներկայությամբ եմ ասում։ Եղել է կոմունիկացիայի խնդիր։ Կան խնդիրներ, որոնք առաջ են եկել ձեր նախկին տնօրենի կողմից։ Եվ ես հասկանում եմ, որ կա որոշակի չխոսվածություն և ինչ-որ անհասկացություն մեր միջև։ Մենք այս տնօրենի, այս թատրոնի նորոգման մասով 1 միլիարդից ավել գումար ենք դրել, որ դուք պատշաճ նորմալ պայմաններում աշխատեք։ Դա մեկ։ Հիմա շինարարական աշխատանքները ընթանում է, չեք նկատել, որ շինարարական աշխատանքները։ Թե չեք, ներողություն։ Ներողություն, Վիվակյան։ Ներողություն, Վիվակյան։ Սա մեկ։ Երկրորդը, ես եկել եմ, որ ձեզ հետ հանդիպեմ, առանձին քննարկենք մենք խնդիրները։ Ես էլ եմ ասում, որ ես հրավիրել եմ ինձ մոտ, բայց մարդ ինձ մոտ չի եկել։ Մենք կհասկանանք, ում են կոնկրետ ասել, ով է սխալ ինֆորմացիան հասցրել և այլն, բայց ես այսօր եկել եմ ստեղ։ Հիմա կամ մենք միասին աշխատում ենք, հարգելի տիկին Անահիտ և մյուս գործընկերներ, և ես պատասխանում եմ բոլոր ձեզ հուզող հարցերին, բայց